Կոթայքի մարզի Չարենցավան համայնքի բջնի բնակավայրի հանրապետական նշանության ամրոց պատմության և մշակութային շարժ հուշարձան տանող ճանապարհի նորոգում աշխատանքները նախատեսվում է մեկնարկել և ավարտել այս տարի և սրանով ըստ էության մենք կամբողջացնենք բջնի զբոսաշրջային կլաստերում մեր կապիտալ ներդրումները այս փուլում պիտի գոհունակությամբ ընդգծեմ, որ բջնի եկեղեցու վնասված պատը արդեն հիմնանորոգված, այսինքն վերականգնված է, տվյալ դեպքում հիմնանորոգում ասելը սխալ կլինի, նաև մենք լուծեցինք մի շատ կարևոր խնդիր, հիշում եք, այս նիստերի դահլիճում ես խոսել եմ դրա մասին, որ բջնի ամրոցը, որը մեր պատմամշակութային հիշարժան հուշարձաններից մեկն է, այնտեղ ինչ իրավիճակ ունեինք, մեր սիրելի մի քանի բջնեցիներ, ոչ իրենց մեղքով բնականաբար, այդտեղ դիմացը տներ էին կառուցել և նաև ընկույզի ծառեր տնկել, որը ամբողջությամբ պահպանված պարիսպները փակում էր արտաքին տեսադաշտից։ Մենք ինչ որոշման գնացինք, գերակաշահի մասին որոշում կայացրեցինք, իհարկե հեշտ չէր մեր բնակիչների հետ քննարկումները և բանակցությունները, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ նրանց շնորհակալություն հայտնեմ, որ ինչքան էլ դժվար էր, այնուամենայնիվ այդ ինչ-որ մի ըմբռնման եկանք, չգիտեմ էլ արդյունքում նրանք ինչքանով գոհ մնացին մեզնից, ինչքանով դժգոհ մնացին, բայց խնդիրն այն է, որ հուշարձանը պետք էր բացել, որովհետև դա ըստ էության պետական ժողովրդական կապիտալ է, ժողովրդական հարստություն է և չէր կարելի դա ուղղակի ամենայն հարգանքով ընկույզի ծառերի հետևում թաքցնել։ Հաջորդը, մենք հիմա տեղադրել ենք լուսավորության համակարգ, որով լուսավորում ենք բջնի ամրոցի պարիսպները և երեկոյան ժամերին այդ պարիսպները տեսանելի են բավականին հեռվից։ Հաջորդը ինչ է, այսինքն դրանից առաջ մենք արել էինք և այս խոսակցությունը այդ առիթով սկսվեց։ Մենք Հրազդան բջնի ավտոճանապարհն էինք հիմնանորոգել, որը էլի Հայաստանի բացահայտման մի շատ կարևոր գործիք է, ես օրինակ նախկինում երբեք մինչև այդ ճանապարհի հիմնանորոգումը այդ ճանապարհով չէի անցել, բայց երբ անցա, համոզվեցի, որ զբոսաշրջային հսկայական պոտենցիալով մի նոր տարածք ենք բացել և բացահայտել։ Դրանից հետո այդ ճանապարհով գնալից էր, երբ ես այցելեցի բջնի եկեղեցի և տեսա, որ եկեղեցու պատը ըստ էության փլուզման շեմին է, որովհետև հենակներ էին դրված, որպեսզի պատը շուրջ չգա, հիշում եք կառավարության նիստում այդ հարցը բարձրացրեցին, կառավարությունը գումարը հատկացրեց և բջնի եկեղեցու պատը հիմնանորոգվեց։ Հաջորդ գործողությունը հետևյալն էր, որ դեպի բջնի ամրոց տանող ճանապարհը շատ վատ վիճակում էր, որովհետև և նույնիսկ զբոսաշրջային հոսքերի ապահովման համար խնդրահարույց և ահա այս որոշմամբ մենք ապահովում ենք նաև բջնի ամրոց տանող ճանապարհի հիմնանորոգումը, այսքան մանրամասն պատմեցի, ինչի համար նաև մեր ներքին և ներգնա զբոսաշրջիկների ուշադրությունը հրավիրելու այս զբոսաշրջային շատ կարևոր ուղղության վրա, որովհետև իսկապես այնտեղ տեսնելու, զգալու, ապրելու բան կա բջնիում, որը մեր պատմության շատ կարևոր կետերից է և իհարկե բջնի մասին էլ և բջնի ամրոցի մասին էլ և իրադարձությունների մասին էլ շատ բան կարելի է կարդալ և սա հույս ունեմ, որ այնտեղ, որը իհարկե զբոսաշրջային հոսքերը հույս ունեմ և համոզված եմ նաև բջնիում տնտեսական նոր ակտիվություն կբերի։ Հաջորդը Տավուշի մարզում Նավոր գյուղից Չինչինով դեպի Վարագավան Տավուշ գնացող ավտոճանապարհի 10 կիլոմետրանոց հատվածի հիմնանորոգում, այստեղ աշխատանքները սկսել են 2024 թվականին և նախատեսվում է ավարտը 2025 թվականին։ Հարգելի գործընկերներ, սա էլ այն դեպքերից է,
որ Չինչին գյուղը շատ հայտնի գյուղ է, այսինքն անունը բազմաթիվ անգամ հնչած, եւ ինձ համար մեծ անակնկալ էր, որ Չինչին գյուղը իր պատմության ընթացքում ասֆալտապատ ճանապարհ երբեք չի ունեցել, պարոն մարզպետ, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Այսինքն պատկերացրեք, գյուղը իր պատմության ընթացքում երբեք ասֆալտապատ ճանապարհ չի ունեցել եւ հիմա արդեն ունի մասամբ, որովհետեւ դեպի Վազաշեն Պառավաքար Բերդ ճանապարհի կողմից արդեն պատրաստա, թե հակառակ կողմից է պատրաստ։ Վերջը ասֆալտապատման աշխատանքները ըստ էության համարյա ամբողջությամբ արվել են։ Թվում Հարժեսի ներկայացուցիչների հետ շփվելուց հասկացա, որ ըստ էության համարյա ասֆալտապատման մասը գոնե մի շերտով արված է եւ մարդիկ օգտագործում են եւ գոհունակություն զգացի։ Իհարկե պետք է ամբողջությամբ ավարտվի M6 ավտոճանապարհից Լոռու մարզում դեպի Աթան գնացող 27 կիլոմետր ճանապարհի հիմնանորոգում։ Աշխատանքները ավարտված են 2025 թվականին, աշխատանքները սկսված են 2023 թվականին եւ ճանապարհի մի հատվածի մասը իրականացված է, այստեղ էլ մենք էլի խնդիրների ենք հանդիպել տեխնիկական, նախագծային, կապված խողովակների եւ այլնի հետ, բայց ուզում եմ հիշեցնել նաեւ, որ այս ճանապարհը նույնպես եւ զբոսաշրջային ենթակառուցվածքները զարգացնելու նպատակ ունի եւ մենք հեռահար նպատակ ունենք, որպեսզի այս ճանապարհը շարունակվի հետագայում դեպի Տավուշի մարզի Ենոքավան գյուղ, Տավուշի մարզի Ենոքավանից դեպի Տավուշի մարզի նոյեմբերյան խոշորացված համայնքի Ջուջևան գյուղի մոտ է, եթե չեմ սխալվում, դուրս գալիս, այսինքն պատկերացրեք, մի հատ նոր բացարձակապես նոր մայրուղի է ստեղծվում Հայաստանում, որը եւ տնտեսական եւ զբոսաշրջային շատ էական նշանակություն է ունենալու։ Տրանսպորտային օբյեկտներ, նոր հաճնի կամուրջի վերանորոգում։